տեխնոլոգիա պես հագեցած ժամանակակից արտադրությունն ու բարձրակարգ հակաալերգիկ նյութերը ապահովում են Restful Premium դասի ներքնակների գերազանց որակը։ Restful ներկայացված է Vega սրահներում և Vega Online հիպերմարկետում։ Բարև ձեզ, բարեկամներ, ուրախ եմ կրկին ողջունելու մեր բոլոր այն ունկնդիրներին, ովքեր սովորաբար ամեն կիրակի հաճույքով սպասում են աստղաբան հոգեբան Լուսյա Հակոբյանի հետ մեր զրույցին։ Պիտի ասեմ, որ հավատացեք, որպես բավականին երկար տարիների հեռուստալ լրագրող, ես շատ քիչ է պատահել, որ անընդհատ նույն մարդուց հետ զրույց անցկացնելուս միշտ այսպես սպասել եմ մեծ ոգևորությամբ և ինչ-որ նոր բան ինձ համար ակնկալելով։ Այ սա այն դեպքն է, որ մեկ տարուց ավելի է, ինչ մենք պաստորեն ամեն կիրակի զրուցում ենք Տիկին Հակոբյանի հետ, և ինձ համար շատ հետաքրքիր ու այսպես օգտակար է այդ զրույցը, որտեղ նորից եմ կրկնում, ամեն անգամ ինչ-որ բան ես էլ ինձ համար փորձում եմ պարզել և պարզում եմ։ Տիկին Լուսյա, բարև ձեզ։ Որը բարի լինի ամբողջ աշխարհին, ինչ լավ ներկայացրեցիք, էլի սովետական դաստիարակություն չէ, ուզում ասեմ խորհրդային ժամանակակից բառը, սովետական դաստիարակություն ինչքան լավ են ներկայացնում, հին դպրոցը լավ է, շկոլան հին, շատ լավ եղել և լրագրողները, և հաղորդավարները, հիմա չեն կարող ներկայացնեմ, ուզում եմ ասեմ, տենց կեղծ ժպիտով, ներկայացնում են, ինքան որ գով են, բայց չգիտեն ինքով է։ Չէ, ես ձեզ հետ իսկապես ամեն անգամ երբ հանդիպում եմ, անկախ ամեն ինչից տրամադրվում եմ բաց, թափանցիկ զրույցի և գիտեմ, որ դուք ինքներդ էլ այդպիսին եք։ Եվ ես ուզում եմ մեր հեռուստադիտողներին մի գաղտնիք էլ պարզել, Տիկին Լուսյան, իսկապես կյանքում շատ այսպես հետաքրքիր անկեղծ անձնավորություն է և ամենակարևորը ֆանտաստիկ հումոր ունի, ներքին հումոր, ինչը երևի ամեն անգամ առիթ է լինում տեսնել մեր զրույցների ընթացքում։ Ահա թե ինչն է օգնում, որպեսզի Տիկին Լուսյայի հետ զրույցները լինեն հետաքրքիր ու բովանդակալից։ Շնորհակալություն դրա համար։ Ես էլ եմ շնորհակալ, անչափ, չմոռանաք ասեք, համով բաներ սիրող ավելացրեք։ Տիկին Լուսյա, դե ոչ միայն համով բանով սիրում, համով բաներ եք սիրում, դուք ամեն անգամ մեզ մոտ գալիս, ինչ-որ մի համով բան էլ բերում եք մեր կոլեկտիվի համար։ Պաղպաղակ եմ շատ սիրում։ Տեսեք, հիմա ասեմ, անցնենք մեր հարցերին, այդ էլ պետք ասեմ, այն արդիկ, ովքեր, ես չեմ կարծում, որ մարդ լինի պաղպաղակ չսիրում, եթե արկե չի մտածում, որ պետի գիրանա, ես չեմ մտածում, որ պետի գիրանա, ինչի ինձ զրկեմ հաճուքից, այդ մի բանի, երեխաները շատ են չէ պաղպաղակ սիրում, այն մարդիկ այդ լպստելն ու հաճույքն է, պետք չի տենց գթալով ուտել, ձևական, եվրոպական, բաղբաղակ դի լպստես, որ հաճուկ ես կաս։ Ու այն մարդիկ, ովքեր շատ են բաղբաղակ սիրում, իրանք դեռ չեն հասունացել։ Դեռ երեխա էլ մնացել։ Եվ մուլտիկներ սիրողը, մուլտեր սիրող ու պաղ, իրանց բրտը բոլորիս մեջ մանուկը կա, բոլորիս։ Երեխան իսկապես նստած է մեր մեջ, իծնե։ Այդ բարություն է տալի, որ մենք չպետք է կեղտոտ ենք, էլի չպետք է կեղտոտ ենք։ Այո, սա շատ կարևոր է։ Մանուկը միշտ կա մարդկանց մեջ, միշտ, այդ ժպիտն է, դա հումորն է, այդ խռովկանությունն է, որ խռում են, երեխաները խռում են, չէ, որ իրանց խաղալիք չեն տալիս։ Ինչ դեմք են ընդունում։ Լավ, անցնենք մեր հարցերին, որտեղ իսկապես այսօր շատ հետաքրքիր հարցեր կան։ Արևն է մեզ գրում, ճիշտ է, որ այն սենյակում, որտեղ զույգերն են քնում, սրբապատկերներ չպետք է լինեն։ Հա, ինձ այդ տատիկների ծնից եկած բաները, իրպես որ այդ կրքի սենյակը համարում, սենց ասենք, ննջարանը, սրբապատկեր չի կարելի, անկեղծ ասեմ, ես կյանքը ռեալ եմ նայում, ես չեմ կարող ընտեղով ինչ խոսումը տատիկ պապիկը հնուց եկած ինչ խոսել, ամարդիկ ինչ խոսում են, սարքեմ դոգմա ու հաստատեմ, որ այդպես է։ Հենուց էլ կա ննջարանների գլխի վերևը միշտ խաչա կախած եղել, իրպեր պաշտպանիչ միջոցը, թագավորներն եղել են մեծ զմրուխտաքար են կախել,
Eli sereli tenzi că vor ede ierkna camarul linuma, ete lambruciun natalis, sera talis. Nikit simbolic banner, arar caia can, yes arar camerin, yes real, nu mai mamen incin, yes voci mi banita ca bancem pentru. Uzum în cahen, uzum în cicahen. Ես ունեմ իմ ննջարանում տենց նկարը կախած, ես խոսում եմ մեկ-մեկ հետները, չնայած դա կրապաշտությունը համարում, որ պետք է առարկաներին պաշտես, բայց ես խոսում եմ, խոսացնում եմ ինքը։ Ինչի թող խոսեն նայն աղոթեն իմանա, որ ամբողջ գիշեր դա պաշտպանը։ Իսկ որ չեն կախում, բայց իրար վիճում են անընդհատ միջև քնելը, ամուսինները, ննջարանը ինքը ինձ իմ սենյակը համարվում։ Որ միայն զույգերի համար է, ուրիշ ոչ մեկի, ընդեղ զրուցում են, մերձենում են, մարդա ծնվում ընդեղից։ Ինչի թո Սուրբը լինի, ինչ կա որ։ Չի խանգարում։ Եթե մտածես ինչ-որ մի բան կախես, պետք է քեզ վատ լինի, լավ լինի, այդպես է կլինի, չէ՞ որ ասում եմ, հավատքի շնորհիվ ամեն ինչ։ Ուզում են կախեն, ուզում են չկախեն, թող իրանք դա որոշեն, որտեղ այդ կախելու չի, որ Տերը պետք է իրան ինչ անի, պատժի։ Ինչերի հետև են ընկնում, է։ Ես հասկանում եմ ձեզ, Նարա Պետրոսյանը, ծնվել եմ փետրվարի 19-ին, չգիտեմ, ջերմոս եմ, թե ձուկ, տարբեր կարասկոպներում, տարբեր մեկնաբանություն կա։ Հա, լինում է, այդպես չեմ կարող ասել, քանի չեմ նայել իր անհատական կարասկոպը։ Շատ կօրինակ մարտի 21-ը խոյի առաջին նշանն է, գիշերը հավասար է զորը, այս տարի 20-ն է եղավ մարտի։ Մարտի 20-ն եղավ խոյի մտանք, արևը մտավ խոյ, ու հենց այդ 20-ին եղավ գիշերահավասար։ Նայաստի, 70 թվականիներն էլ է, ամսի 20-ին խոյը։ Տարբեր լինում է, դες չես կարող ասես, հետո դա էլ այդքան ճիշտ չի, որովհետև լուսին գոյություն ունի, մարս գոյություն ունի, նայած որ մոլորակը որտան մեջ գտնվում է, նոր այդ մարտի հիմնավոր համարվում է, դու ես կենթանակերպն ես։ Գիտեք, մի հետարքիր բան կարտացի, որտեղ նշել էիք, որ չեք ուզում այլևս պատասխանել շատ հարցերի, հոգնել եք, հա։ Հա, հա, որ հոգնած եմ այդ սահմանափակ հարցերից, հա, որ սա հետո շատ-շատ եմ նկատում հարցերի մեջ չարություն։ Ահա, որ չարություն կա հարցերի մեջ։ Չարություն կա, ուղղակի շատերը գիտեն, ես ինչ չեմ սիրում, վախվխելով են այդ հարցը տալիս։ Այդ գիտեմ, որ ես թուղթոգրերի թեման փագելը, այդ թեմայով ինչ չդիմեն, բայց վախենալով հարցը տալիս են, ու գիտեմ, որ մի փոքրիկ, որ բացվեմ, ասեմ այո գիրկը, բացվելու են, ու գիրնով արել, կեսուրը, տալը, սիրուհին ամուսնու, գիրը, ատարը, գտարը, բտարը, ու որ չեն ասում, ասում են, հենց ասում, ով է ասել։ Ու վախենում են, որ ասեն գնացել են կուշակի մոտ, գիտեն, որ դա էլ չեմ սիրում, ասել են էլ, ասեմ, ով, ով որ ասել է, ուրեմն գնա իրան էլ դեմի թող մաքրի։ Ռիմա Վալեսյանն է գրում, վերջերս կարիճները լցվում են մարդկանց տները, պատկերացնում եք ձեր սիրած կարիճները, ինչն է պատճառը։ Իմ սիրած կարիճները, չսիրած կարիճները, ես մտերիմն ունեմ, հրաշալի ընկերներ ենք։ Այդ կարիճ, որ կենթանակերպի սիրեմ, թե չսիրեմ, մեր տանը կարիճ չկա, մեր շենքում կարիճ չկա, թե ինչ է իր տունը լցվել։ Այդ էլ է, գալիս ենից բաներ կա, որ մրճուններ, այն խոնավության որդերը, որ բլոճները կան, այդ խոնավությունից է լինում, տան էներգետիկան է լինում, բայց սովորաբար ասում են այդ մժեղները, բլոճները, որ հավաքվում են, տան էներգետիկան վատացել է ու վեճերը շատանում են։ Այդպեսի բան կա։ Հետո այդ էկոլոգիան, քանի որ բնության աշխարհը կեղտոտվել է, ապակամբել է, ամեն ինչ, հիմա կենդանի ներսողներ բոլորը դուրս են եկել, այդքան շենքեր քանդեցին, ինչքան բաներ, բները քանդեցին, դուրս են եկել, կենդանիները, գազանները վայրի գյուղ են գալի մտնում, չէ՞։ Այո, այդ սովից էլ է գալիս կենդանական աշխարհը։ Իդեպ ես պիտի ասեմ, որ նկատել եմ, որ ձեր առօրյան չափից ավել հագեցած է և դուք չգիտեմ ինչպես եք հասցնում այդ բոլոր հարցերին լուծում տալ, չեք օգնել, չեք ուզում հանգստանալ։ Ուզում եմ, ես գրեցի իմեջում, որ ուզում եմ հանգստանալ, ինձ մի զանգ եք, խնդրում եմ, գոնե մի 10-15 օր ինձ հանգիստ թողեք, ուզում եմ ուղեղս հանգստանալ, որ ասեցի գնում եմ մարսակուրտ մեկը գրելու,
Ori mertun, mec ori în der, mec Spania, canciu, mec cu martunia, canciu, mec siru martunic, că gândeam ca în Spania. Mer hor la favele, și atât, faci mi te ce mi gândeam, oai că zumem Hangestana. Zumem Hangestana, zumem mulțic în nea, zumem pah pah cu tăia. Zumem închernere, ce fim, vor să luăm că n-am ala verdea, am în ala terne. În can la vna, te pet în te hosuma. Vom rațele meti ce vana ta, nu ne cam leavna. Ne că e cava că vin când așa li bunuțiune. Șat, șat, la mine s-a înțeltat regele. Iraia, nu ne se facă natură, și pași ce mi-e șume, vania, nu ne șat leavna. Ha, e rele că e tije vana ta. Hind vociov haica ca na mine ce s-a arcat, ceahara că e licante. Utepete husmo, așa le ai ghivni varterii. Era cu rătănacan, oamenii ce te încară chisteviți, oamenii ce te întâlnă tănacan tali sau orașale că era cu ne. Ai tăcut de gândă în Kangstanac. Gide că ești el gai tacă veți și mi-ți aciu cum ce era să ne gândac. Te zic că Alina Gazariană, în ciu e, ierb martă maha nume, tană pet că pachel haelinere apacheirere. Asumeni, nici pe hochim pătătvum amece, te ramar pacumin. Այլիները ապակիները փակում են։ Ցխորուրդը հնից եկած խորտ։ Այդ հին բաները միշտ կա, մեկ ոչ ոք չգիտի, է։ Տենց մեկը մեկին ասելով, տատիկ, պապիկ, թոր երեխա, տենց շարունակվում է մինչև մեր օրերը։ Իբր հոգին կպտտվում է, երեքուր դերինքը պտտվում է։ Թող փակի։ Սարսափելի ոչինչ չկա։ Ես ձեզ ասում եմ, ինչ որ տեղեր կգրվի, կասվի, ես ամեն ինչ կյանքին ռեալ եմ նամ, շոշափելի, ես ոչ մի բանի մեջ չեմ մտնում։ Ինչ ձևի խորհուրդ, ես սնոտի ապաշտ եմ, այդ ամեն ինչը սնոտի ապաշտություն է, կրապաշտություն է, հին հեթանոսական բաներ է, ես ռեալ իրական կյանքը նայում եմ, ես ավելի առաջ եմ ընկնում։ Չեմ ուզում նայեմ անթերցենս նա, մերիկը վերջացել է։ Ce vor apaca goițiun ciune, am în inceanța lui Nercai Mecea. Esori din scarchim pe tipa aia vor vaga de la Patashană Stana. Ima Hailin Țațchen, Sărfa Patcher, ce te ne înceara num, ce ghide me zărchere, ce cante, nici cam pane era să meng, ce este neceane, când ești ceane, meng real, iracan, marten, ca arachini. Eten și, martca e tam, nici n-a numai, veți încă sărica ea. Եկեղեցել գնում է, ապասել ապահում, ամեն ինչ անում է, բայց ահավոր սրիկա է։ Դավաճանում է իր կնոջը։ Կնոջը դավաճանում է։ Կինել է դավաճանում։ Երեխաներին նսեմ մածնում են, երեխաներին ծեծում են։ Այս կոմենտները, որ ես կարդում եմ այն past info-ին, որտեղ զայրացած է, բայց ես առամարում եմ, որտեղ ուղեղի չափը մարդու երևում է իր արդեն խոսելու։ Տակետներն են, չէ՞ միան սովոր քննադատություն։ Այո։ Ու երիտասարդներն են, որտեղ ես նայում եմ, այդ քննադատողների մեծամասնություն, ամենաշատ ասենք մի 30 տարեկան լինի։ 18-ից 30, 21-ից 30, թե աղջիկ, թե տղա։ Մի աղջկան նայում եմ, երևի ռաունից է, որտեղ վեր նկարից եւ իր մազերի ձևից կացվում էր, ու երեխա հետ նկարում էր, ասում աղջիկ ջան, դու այդքան երիտասարդ ես, այդքան չար մաղձը քո մեջ որտեղից։ Չի կարելի այդքան չար տենց խոսալ, ես քեզ չեմ հավատում, մի հավատա, ինչ այդ կորոնայի համար ասել եմ, հիմա պիտի վերջանա։ Անից մի հատ բանակը հայտնվել է դրա համար, թող չհավատան, ինձ այդ բարձրացակ չի տակրում։ Ու ինձ պատասխանը կա տալի, դու ով ես, որ ինձ տենց բան ասես, երեխայիս չկտնես, արդեն իր հաստատեց իր չարությունը, փոխանակ ինքն իր մեջ մի հատ հարց տա, ինչի է տեկին Լուսյան ինձ տենց բան գրել, ինչի է գրել, մի հատ մեջս անալիզան է, մի հատ հարց տա։ Ախր ինք ամենագեջ ինքը, ոչ ակադեմիկա, ոչ պրոֆեսորա, ոչ էլ չգիտեմ ինքը ով է, որ կարա նման բան ասի, ու իրան նման շատեր է, ոնց որ մրցակցություն գնա մեր ժողովրդի միջև այն էլ երիտասարդների, ով ավելի շատ իր մաղձի մեջ ցույց կտա։ Այնքան վատ է դա։ Նկատել եք, չէ՞, որ վերջին շրջանում մարդիկ ավելի են չարացել, ավելի նախանձ են դարձել։ Ես տեսնում եմ ամեն ինչը, ամեն ինչը ես տեսնում եմ։ Ու շատ եմ տխրում, ահա որ բան է կատարում, մեր ժողովրդին դա սազական չի, մեկը մի քիչ մի ձևի խոսում ասում, այդ մեր սազական չի, մերին այդ էս չի, մեր էս չի, բոլորն այդ բանն ասում են, բայց իրենք վատ են, ափսոս ենք մենք, կկործանվենք, որտև աշխարհը գնում է կործանման, աշխարհը, այս կորոնան հենց այնպես չի, հիմա 22 թիվը կրոնի պատերազմներ է լինելու,
e tot ce mătați în turte banchi. Căronnăs costă lui da ahabora. Tiroci gale moteță la ceari era gorți o zuma arați lini. E cam ban așarii ieresin încă stețiuma, e vivan tuțiunirov că lini, e alea servațiuțiam, e van aracuțiam. E vezi hivantuțiunere varacneri, este ce antat asume vor venera ca în hivantuțiunere aha vor în vorte martat zâmbelu. Baiți, unem masnaghetneri pe jușcneri, laboratoranele vor încă te masnaghetneri asume, tu himan asume vor pe ca linii, te arten ca. O ai ce în lusa banum, aha vor. Venera ca în hivantuțiunere aha vor în. Dramar ce beruțiune șatațele, dramar autism, vierehanere șatațele, hivantuță nu ne relin, mă tu când de harțune închis cartații, în ce în hivantut ierehanere linum, cam mahațuțiune șata linum. Ai de ranița galis. E cea erehen mega vorci. Pătuh nici mega vorre vor nora încă gale lui Sașhar, astru hereașcnea. Thailandul meu te scăi când cerhege vor ega vinci când marti genați neșașcarit. An me gerege, me lena când ce moranac, manca parte zu merege că genați neșașcarit. Ne ran kinche în arel. Să nu ne ripata scan nata. La vor pisi mere stacur tema mi poker spesam spoping. Arajar cum am carcate v govazda in datar, ev sharuna ken. Khantrem. LG ընկերության InstaView door-in-door նոր պրեմիում դասի սառնարանները թույլ են տալիս ընդհանուր ձեռքի թակոսի միջոցով տեսնել սառնախցիկի ներսի պարունակությունը։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega. Շերի բարեկամներ, մենք շարունակում ենք ծրագիրը եւ հիշեցնում ենք, որ Bats TV-ի տաղավարում հյուրընկալել ենք աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանին։ Դեգին Հակոբյան, շարունակենք։ Այո, խնդրեմ։ Տեսեք, մեզ Հովո Ավետիսյանն է գրել, որքանով է ճիշտ, որքանով ճիշտ կլինի Առորիայում գրել ազգային տարաս։ Շատ սիրուն բան կլինի։ Դատո իմպորտերը չեն բացի։ Հա։ Բարի մասնությունները ճաղ ու նիհար ցույց չեն տա, եւ նիհարինը շատ տգեք, որ շատ նիհար է։ Այդ շարվարները տենց որ հակնում են։ Շատ տգեք, շատ որ կոնսլագերից դուրս եկած լինի։ Եվ ես շատ չաղերին է, ահա որ տգեք, դրա համար տղաները, տղամարդիկ իմպոտենտ են լինում։ Այո, իսկ տարածները շատ լավ, համ գեղեցիկ է, համ կտարբերվի ամեն տեղից, քողարկում ամեն բարեմասնություն։ Ու ավելի դա գրգռի չի համարվում, քան բացելը, որտեղ տղամարդը մի սովորական է դառնում, անթերթ այդ կիսամերկ մարմիններ տեսնելը։ Սովորական է։ Իսկ ազգային տարազը ինչ-որ խորհրդավոր դա ավելի կրքոտ է, որտեղ ինչը փակ է, ծածուկան է, հետաքրքիր է, չէ՞։ Հատկապես տղամարդկան։ Հա։ Դեգին Լուսիա, նայեք։ Պատկերացնում եք։ Պատկերացնում եք, այն էլ Երևանում, այրաքաղաք ջուր տարազներով աղջիկ տղա քայլ են, բա։ Տրեխներով, չարուխներով, բա։ Ինչ լավ կլինի։ Ֆանտաստիկ երևույթ է։ Շատ սիրուն կլինի։ Այդ է կորոնան է սեղափոխությունը թող դա բերի։ Ա, ռեկլաման եմ, ես ինչ լավ բան էր։ Այդ հարց տվող ինչ լավ մարդ է, այդ ո՞վ է։ Հովո Ավետիսյանն էր։ Շատ լաբրի ինքը, շնորհակալ եմ իրանից, միտք տվեց։ Այո։ Դե դու հիմա դերսակները որոշա, տարաս կարի։ Նայրա Մադլենը, խնդրում եմ լուսաբանել սատանային առանձին առնչվող երևույթները։ Ես տենց հիմար հարցերի չեմ պատասխանում, իմ համար դա հիմարություն է։ Ես դոր ասեցի, ես կյանքը նայում եմ ռեալ, Լույսը, մեր խաչը, մեր եկեղեցի, Տեր Աստված Հիսուս Քրիստոս առաքելական եկեղեցի։ Այդ չարը կա, ինքը գոյություն ունի, բայց ես իրան չեմ նայում, ես չեմ նայում իրան։ Թող գա կողքովը, սա պատտվի, եթե մարդը հսկայական լույսի մեջ լինի, արևը տաք, ինչ պետք կպնի իրան, պատկերացրեք։ Կգա այն բառը, որ այն անգամ չենք հիշում, ես ռուսերն եմ ասում, սպիրալը, զսպանակը, ոչ թե չգիտենք, այլ չեն կարողանում հիշել, այդ զսպանակի պես հետ է գնալու, թող գա ֆրֆրա իր կոտոշով ու պոզով, ոչինչ չի կարողանի, ու եթե ես այդպես մտածում եմ, պարոն Ղոչյան, սովորական մարդ եմ, սովորական, ոչ մի բան ու ոչ մեկից ես առավել չեմ, ուղղակի մի քիչ շատ եմ մտածում։ Այո, ես հասկանում եմ, երբ դուք անկեղծ ցանում եք, չեք սիրում հատկապես սահմանափակ հարցերի պատասխան։
Հասկացա, 200 գրամի պարբ։ Բա ինչ լավ հումոր ա դարել, բա ինչքան զույգեր գալիս են։ Առաջ կանայք էին ինձ մոտ գալիս, միան կանաց եմ շատ ընդունել, հիմա զույգերով գալիս են, անցած օրերը կար։ Հատուկ եկել այդ ամուսինը նրա համար, որ բաժակի համար ինձ պատմի, որ Իրանստան մեջ ինչքան հումոր են անում այդ բաժակի շուրջ, ու Իրանստան վեճերը վերջացել է։ Ինձ եմ ուրախացել, ունեն շնորհակալ եմ այդ մարդկանցից ու ձեր հաղորդումից, որ սա առիթ եղա, որտեղ past info-յում կլինի, թե որտեղ կլինի, ես ոչ մի տեղ այդ բաժակի մասին չեմ կարող ասեմ։ Դե դուք մեզ մոտ կարող եք ազատ խոսել ամեն ինչ։ Վաղնել կարող է դույլ դնենք մի հատ։ Այդ դույլը արդեն կվերցնենք ուրախության, ոչ թե ուղեղի սահմանափակության, այլ ուրախության, լիության, որ այս լիություն, ուրախություն, լավատեսություն, սեր, լույս մտցնենք այդ դույլի մեջ։ Ես միած սիրուն դույլ կարեմ կաղտիք։ Մեն չասեք, տակարիլ բերեք։ Հետո տակարիկ անցնենք, այլ այդ դույլը թոլեցվի ուրախության։ Տակարիկը թողնենք հետո, տակարիկ կարող եք ավելի լավ, ինչպես ուրախության համար բերեք։ Ուրախության, իհարկե։ Տեսեք, Ռիտա Գրիգորյանը, ինչ է նշանակում տան ճակատին նալ կպցնելը։ Նոր ասեց, ես ռեալ մարդ եմ, ռեալ իրականը շոշափելի մարդ եմ, այդ շատ են այդ նալերը կախում, պայտը, ձյու, հետո էլ այդեղը որոշում են էլ, որ պետի հին շատ լինի, չգիտեմ մի ձևի ձյու լինի, հետո ոնց որոշեց ձյույա թե էշիա, այդ էլ գոյություն ունի, այնտեղ մեկն ասում է պետք է ներքև կախես, այն մեկն ասում է չէ պետք վերև կախես, որ վերևից լծվի, ինչը լծվի։ Ես ասեմ հիմա, բացատրեմ, հե հեռվից կամ, քանի որ օգտագնացության շատ եմ գնացել, շատ-շատ գնում ենք, ու Ղարթաղջի բարձացել ենք ոտքով, մարդիկ, որ իջնում են, և են ժամանակ Սուրբարվառը էլ ոտքով էր, հիմա ճանապարհը սարքել են, մեքենայով գնում են, մարդիկ վերևից գալիս են, փշեր կան, փշերը ձեռքներին իջնում են, փշերը ձեռքներին իջնում են, ու ես չեմ կարում, ես չեմ դիմանում, որ չխոսա, պետք խոսա, ասում են, դու նոր այդ սարը բարձացար, ինչ-որ ռուխ տարելով, ինչ-որ բան խնդրելով, այդ փուշն ինչ ես վերցրել դու տեղից քաղել ես։ Ես ես նույն նալի պատմության համար եմ ասում, չէ որ դու աղոտ քարեցի, ռուխտ ես գնացել, խնդրել ես, ծնկես եկել, դժվարության հիմա դու փուշ ես բերել, որ փուշը ինչ քեզ անի, չարաչկից անի, նույն էդ այդ նալը պետք բերի հաջողություն, սիմվոլներ են դրանք առարկայական, ու մեկ էլ տեսելի խոսքը բերեց, էդ էլ ասեմ, որ բոլոր են հատկապես գյուղի դրսի եկեղեցիներում, կողքը ծառերը որ կան, կտորներ, թաշկինակներ են կապում, եթե նկատած կլինեք, շատ տեղեր կա, ինչի համար ես կապում, հարց ես տալի երիտասը, մեկը մարդի չի գնացել, մեկը որդի չի ունեցել, մեկը չի փող չունի, գործ չունի, ես չունի, ինչ-որ մուրազի համար կապում է, մեկը կա կարող առողջությանը, ես քանի անգամ ցելոֆաններ եմ տեսել կապած, երևի թաշկինակ բան չկա, ցելոֆանը կապել, ինչ-որ մի բան իրա մտքին հավատքը, ու այդ ծառի կես մասը չորացած է, այն մի մասը աճում է, ուշադիր եղեք, այն մի մասը չորա, այն մի մասը աճում է, կանաչ է։ Հարցնում եմ ես կողքիններից մարդկի, որ ինչից է տենց, ինչից է, դե ասում են քանին կապի ճողերը կոտրել են, դա դրանից չի, դա չար մտքերն է, որտեղ չարությունից ծառը ինքը չորացել է, այնքան չար, առարկայա դա, չէ այնքան չար բանկա, որ ծառը ճյուղ ինքը ջարդել է, չորացել է արդեն, հիմար բաներ է դրանք, դա էլ է սնոտի ապաշտություն։ Հիմա որ այդ բոլոր, ովքեր այդքան հազարավորներ կա, այդ պատկերացրեք այդքան եկեղեցիներ կա հանրապետությունում, բոլորի կողքը, լիքը ինձ ծառը արդեն չորացել, փտել, այնքան մեղք արդեն լրիվ, ինքն չէ որ ասել եմ ծառը թարսի գաղափարն է, միան տուրիստ ծառ են գտել, հիմա նայել են չորացնելու, այդ բոլոր այդքան մարդկանց հազարավոր հավաքենք ու գնանք տները, տեսնենք, ծեցենք, ով է հաջողության մեջ դրանցից։ Տիգինուսյա, Աննան է հարցնում, կարելի է երեխայի կտրած մազերը պահել։ Իմաստը, իմաստ պետք ամեն ինչ պետք ունենա իմաստ, իմաստ ինչ են պահում, էլի հեթանուսական, սոնոտեղապաշտ, բաները, չէ որ կյանքը գնում առաջ, գիտությունը զարգացել է, հարկավոր չի, թեթև ազատ պետք է մարդը ապրի, ահա, տեսեք, մազերը պահել է,
Եկել է ժամանակ, երեխան մեծանում է, ինքելի պահել է, հիմա շիվարել այդ մարդը, չգիտի ինչ անի։ Մի հատ տատիկի հարցնի, տատիկ ոսի չէ պահի։ Հետո տատիկը գնում է այս աշխարհից, երիտասարդն գալ, երիտասարդը չգիտի պատասխան տալու։ Իմաստ պտույնն է, պորտնել եմ պահում, մազնել եմ պահում, կոշիկնել եմ պահում, ունակ Գոար Գասպարյան իր կոշիկները պահել էր, ես եղել եմ, գիտեմ, պահել էր իր կոշիկները, Եգիպտոսից բերել էին, կարմիրնեց եմ հիշում, ու դրել էր իր կապոտի վրա գեղեցիկ, դա հուշա, որպես, որ Եգիպտոյին ժամանակ չկար, դժվար էր Հայաստանում, բայց դեղ Եգիպտոսը դե ուրիշ երկիր բերել էր, դա սիմվոլիկ մի գեղեցիկ մի բան է, հուշա, բայց մազը պահել ես որին։ Իդեպ թեման շարունակում է Լուսինե Խաչատրյանը, նա հարցնում է, մազերի մասին ինչ վատ բան կա, երբ կինն է կտրում ամուսնու մազերը։ Ոչ մի վատ բան չկա, ես իրեն պատասխանել եմ, ոչ մի վատ բան չկա, ավելի լավ է, ավելի լավ թող կտրի, եթե դուրը գալիս է այդ ամուսնը տղամարդ, թող կտրի, ամեն մազը կտրելուց թող ամուսնու վիզը պաչի, թո շոյի, սիրի իրա բալիկի նման, ընդհակառակը դու դուրս գա, տեսեք ինչ կսա մազերս կտրի։ Ես դե վատ բան չեմ տեսնում։ Ես մեկ ասեմ, իմ հարցն էլ եմ տղայի մազերը կտրում, այնքան լավ է։ Շատ լավ է։ Ես նա մեն նորմալ, ինչ կող այդ Վարշավիրը լավը չի։ Եթե սովորել է կտրի, ինչի չի փչացնում, թող կտրի, ես դե ոչ մի բան, ինչի է ձևի մեջ մազ փնտրում, լավ արել, իրա կինը թող կտրի, մեկուցե լակաճը կարող է կտրի, ոչինչ, նորմալ ամեն ինչի նորմալ նայեք, թեթերին է, հապաբորխելով չմն է, կանջել կկտրի, ինչ կա որ։ Ես պիտի ասեմ, որ երևի դուք էլ եք նկատել, վերջին շրջանում մարդիկ մի տեսակ չարացել են, ավելի նախանձ են դարձել, սա ինչով եք բացատրում։ Կա մարդու մեջ դա, մարդը ոնց ծնվում, ատենց կա, ատենց գնում, ուղղակի կա տարիք, մի տարիկա, որտեղ մինչև 35 տարեկան անկարգություններ շատ են անում, չգիտակցելով, ամեն ինչ է լինում մինչև, և դավաճանություններ էլ է լինում ամեն ձևի, ծուլություններ, շատ բաներ, հետո արդեն, որ 35-ից հետո խելոք չի մնում, արդեն ինք իրոք պատիժները կա, իսկ չարությունը մարդու մեջ կա, ինքը տենց ծնված է, արդեն արգանդում, մորից է գալիս, ծնողից է գալիս, ես դրա համար եմ ասում, ամեն մարդ չի կարող ծնող լինի, մայր կարող է, իսկ ծնողը դա դաստիրակությունն է, և հիմնականը երեխաներով պետք է դաստիրակի հայրը։ Հայրը, հոր դաստիրակությունը 7 տարեկանից հետո հատկապես, որտեղ մինչև 7 տարեկան բոլոր երեխաները մամաներին կպած են, որտեղից իրանք սեր ու կուրկուրանք տաքություն են ստանում, 7-ից հետո գնում է դեպի պապան, որտեղ պետք է տեսնի դաստիրակություն, թե աղջիկ, թե տղա, պահված կով հոր, և հայրը շատ բան պետք է սովորացնի իր երեխային, շատ բաներ պետք է սովորացնի, ինչի աստղերը չեն ընգնում, ժամացույցը, գույները, որ մեկ ընդհանի քանի ձագա ունենում, աշխարհի շատ բաներ պետք է սովորացնի, ու հետո նորից վազում է մամայի թևի տակ մտնի, որ ընդեղից սեր ու փաղակ շենք ստանա։ Այս սաղ դաստիրակությունը, եթե մի ընտանիքում այդ ամեն ինչը լինի, չարությունը չի լինի, որտեղ անգրագետ են, մենակ սիրում են փնովել ու ուրիշին նաչ կծել, ինչ են ծեղավ, իրանք իրանց մեջի բատը չեն տեսնում, ես միշտ ասել եմ, չէ, որ ամբողջ աշխարհը համարում է ծուր հայլիների թագավորություն, և բոլորս մենք պետք է մեզ հայլու մեջ նայենք, մենք տեսնենք իրականի դադարսի գաղափարը, իրականից մենք ով ենք, եթե անկեղծ լինենք մենք մեր հետ, կտեսնենք, որ մենք ինչքան սրիկա տականք բաներ ենք արել, ու կթքենք մեր երեսին, եթե մի քիչ խելոք մարտեղը վալինել կկոտրի, ու չարությունը չի լինի։ Եթե գիտակցես, ոչ ասի դու ով ես, որ ինձի բան ասես, բոլոր անխտիր քննադատում են, տեսեք ինչքան կարկուտներ ջեր հեղեղեր ա լինում ռայոններում, գյուղերում։ Այո, հիշում եք, որ մի ժամանակ ասեցի կենթանիների, որ ասեցի վատ բաներ չեմ ուզում ասեմ, ինչ կլինի կորոնան, երբ կվերջանա, ինչ կլինի, ինչ կլինի, հատ աշխատել եմ խուսափեմ, բայց այդ մի անգամ շատ էին այդ հարցերը տալիս պախարակող, որ դուրս եկավ մեջից, որ ասեցի կենթանիների կովերի սպանդ կլինի, չէ, հիշում եք, հենց այդ նույն օրը ես լուրերը նայեցի, որ ինչ-որ մի կողմ կովերը հիվանդացել են, երեք ինձ մի աղջիկ գրեց, որ ես ինչ ա կատարվում, որ գյուղերում արդեն անասուններն իրար հետևից սատկում են։
Մարդկանցից է գալիս ամեն ինչը։ Կորոնան իրենց չի կպել, մարդկանցից է։ Ամեն ինչ մարդն անում իր էներգիայով։ Ի դեպ կա մի թեմա, որի մասին նույնպես կուզենայի խոսենք, խոսքս ընտանիքների, ամուսնությունների, բաժանումների, մի խոսքով այդ խնդիրների մասին է, ինչը նույնպես մեր հեռուստատեսային շատ է դարձրել։ Ընտանիքը կարևոր է, որտեղ ազգուժեղը իր ընտանիքում միշտ կրկնել է։ Ընտանիքը տնտեսություն, ամուսիններն իրար հետ տնտեսությունը համարվում, բայց ամբողջ ընտանիքը, օջախը դա նավն է, ինչպես եկեղեցին։ Եկեղեցին նավն է, խաչը այդ կայմնա մեր ու նավավար։ Նավավարը դա տղամարդն է։ Այո, ընտանիքի շունը։ Ընտանիքի, այո, որ ինքը պետք է տանի նավը առաջ։ Շատ դաժան հարց է տվել Կարինե Մանուկյանը, ճիշտ են ասում, որ Հայաստանում շուտով կարող է սով լինել։ Սուտա դա, մեր հայ ժողովրդը երբեք սովաշ չի մնա, երբեք թողականչների նողան են, քարից հաց կսարքը մեր ժողովրդը, մենք սովի տարի տեսել ենք արդեն, չմոռանանք, պատերազմ երկրաշարժ, որ հավասար գնաց, սովեց մեռան, ով սովից մեռավ այդ ժամանակ, ով սովից մեռա։ Այո։ Մենք կստեղծենք, քանի որ մենք մշակ ենք, մենք հողի ժողովուրդ ենք, մենք հողագործ ենք, ես ասի չէ, բելը հիշեք, մեր քթերի մեծությունը, մեր հայ ազգի քիթը, որ մեծ է, քթանցքները լավ բացարեք, հողից այդքան հողեր կան լցրած անտերու դուրս, ոնց որ ասում են, այսքան ցանեն, այսքան կլինի, մենք սովից չենք կոտոր, ովը որ ասում է, ես գիտեմ ինչի համար է դա ասում, նորից էլ մարդկանց խոճապի վախի մեջ գցելու։ Կարող ուրիշ երկրներ լինեն, մենք աշխատող ժողովրդ ենք։ Իհարկե։ Մի քիչ մեր մեջի չարություն, մի քիչ չէ, լավ էլ մեր մեջի չարությունը հանենք, սրաններան չփնովենք, եթե վարչապետը հայտնվել է օդի նշանով, որ հին կլանից մեզ կտրել ու անջատել, ամենից մեծ գործն արել, եկեք էլ չնայենք ոչ մի բան, մենք մեր համար անենք, այս մեր այգին է, այս մեր բախն է, այս մեր հողն է, ջուրն էլ կա, ջերենք ցանենք, ուտենք ու մեծացնենք։ Այո։ Դա պետք է լինի։ Իսկ տենտեղ իրար ինչ կուտեն, ինչ կանեն, միշտ էլ ղեկավարությունը, միշտ իրար փնովել է։ Դե, բնական է։ Լուսինե Շիրինյանն է հարցնում։ Ասում են մինչև 2025 թվականը աշխարհում բոլոր կրոնները կվերանան և կմնա միայն մեկ կրոն։ Էդո ասում։ Լուսինե Շիրինյանը։ Հա, բայց ով է իրան ասի, ասում են, միշտ այդպես ասում, ասում են։ Հերիքա տենց բաներ լսեն, ամբողջ ինտերնետը այնքան հիմար բաներով է լցրած, մուսուլմանական ես կլի, ոնց կարող է պատահի արևը աշխարհի երեսից վերանա, որտեղ աշխարհը չի վերանալու աշխարհը, ու Աստված չլինի, Հիսուս չլինի, հավատ չլինի, սեր չլինի, ոնց կարող է տենց բան լինի։ Հիմա ինչ ասենք, ինչ կրոն պետի գա, մուսուլմանների թե քրիստոնեության, հարց եմ տալիս, Ալլահն ա լինելու, թե Հիսուսը, Մուհամեդն ա լինելու, թե Հիսուսը, Շամանն ա լինելու, թե Հիսուսը, տեսեք ինչեր եմ ասում ձեզ, այդ կախարդները, վհուկները, որտև Հիսուս Աստված, Հայր որդի և Սուրբ Հոգի, այդ մենք ենք, հնարավոր չի տենց բան, չնայած ասեցի 22 թվականը, այնտեղ կրոնի պատերաստմեր կլինի, որտև հավատքի հետ կապված շատ հարցեր ա բարձրանալու։ Դրամարը հիմա այսինց բաներ սկսվել աշխարում, դրամար հիմա այդ կորոնանեղը, որ կթանցքներս բացենք, ոչ թե դիմակները բացենք, կթանցքներս բացենք, բերաններս պագենք, անհետ այդ բաներ դուրս չտանք, մի քիչ գրագետ ելնենք, մի քիչ գիրք արտանք, ոչ թե ինտերնետով խաղեր խաղանք կամ տենակով ինչ մի բան արը փնովենք։ Շողիկ Վահանյանն է հարցնում, տիկին Լուսյա, աստվածաշունչը կարդալիս չեմ կարողանում կենտրոնանալ, ինչ անեմ։ Պատրաստ չի դեր, մի կինելը տենց ասում էր, չի կարողանում քնի, էլ ոչխարը հաշվել, գայլը հաշվել, մտքում ամեն ինչ դիմել է քահանային, ես կոմենքում տեղերը խմի, որ քանակ չի քնում, չի կարողանում քնի, քահանան ասել աստվածաշունչ կարդա, հետո կարլիս ասում է, վայ ինչ լավ է, հենց բացում եմ կարդամ, քունը ստանում է։ Ստեղ էլի նորից չարը խանգարել է, որ չի թողավորին աստվածաշունչ կարդա։ Իրանդում է, թե պտի կարդար քներ, չէ, բայց այդպես չի, չարը խանգարել, պատրաստ չի այդ կինը կարդալու դեռ, իրա ուղեղը դեռ այդքան պատրաստ չի, որ կարդա ու հասկանա կամ չքնի։
Իսկ Հասմիկ Ավետիսյանն էլ հարցում է. Խոսեք հայրենադարձության մասին, ես նույնպես պատրաստվում եմ վերադառնալ հայրենիք. Ես միշտ եմ ասել, թող գան, մի քիչ ժամանակ է մեր պատը, սա անցողի կա, մեր ազգային քան վատ բաներ ա տեսել, այն եղեռնից, Լսարդարապատից, շատ վատ բաներ ա մեր ազգը տեսել, շատ, մենք նոյի ծնունդ ենք է, հայք, նոյ, մեր ազգը չի կործանվի. Թող բոլորը հետ կան, այն ով որ գնացել են, թող հետ կան։ Հետ կան ու այդ հողերը, ինչ որ կա տենց անտեր, թող գան, որտեղ մենք մշակ ժողովուրդ ենք, այդ քարերը կատրեն, հանեն, այգի անեն, ամեն ինչ, մենք հողագործություն ենք, քան լավ, առևտուրն էլ կանեն, ուրիշները կգան, մեզանից կտանեն, պատերազմ չի լինի, ոչ ոք մեզ չի կարա հաղթի, մենք այսպես կլինենք։ Հիմա ես քան ենք դարը, ով ասես մեր գլխին խփում ա։ Այո։ Ով ասես մենք մեջտեղը կանգնած մեր կողքը բոլոր թշնամին է։ Մի հարց էլ կա, բայց այդ հարցը կուզենայի տալ այն բանից հետո, երբ դուք խոսեիք ձեզ մոտ նշված որոշ հարցերի մասին։ Ասեմ, հիմա Վիլյամ Սարյանից եմ բերել։ Օհ, հրաշալի։ Ամենուրեք փնտրիր բարին, այհենց բարու խոսքի համար, ու հենց հայտնաբերես հանիր լույս աշխարհ։ Բարին թաքնված է։ Ինչի մասնում խոսքեր են։ Բարին թաքնված է, ու դու հենց ասում ես, հայտնվեց բարին քո մեջ լույսը, սիրտ մարդու ստեղի լույսն է։ Որ դու բարին, որ այդքան ես ասում եմ, հանի լույս աշխարհ իր թաքստոցից։ Չէ՞ որ մենք տենց ենք ծնվել են Աստծո շնչով, հուֆ, որ փչեց մեր Տեր Հիսուս Քրիստոս, մենք եկանք, այդա լույսն է։ Այն ճուտիկն է, որ դուրս է գալիս ծևի մեջից, գնում անմիջապես իրա որդու ուտելու լույս աշխարհ եկավ։ Բարությունը լինի անկաշկանդ ու չամաչի ինքն իրենից։ Մարդիկ ոնց որ ամաչեն, որ իրենք բարի են։ Որտեղ ինձ էլ են հարց տալի, ասում են, ինչի՞ց է, որ ես բոլորին ես եմ անում, են եմ անում, լավ բաներ եմ անում, բայց իրենցից կարգին պատասխան չեմ ստանում, որտեղ դու անում ես պատասխան ստանալու համար, դու չպտի սպասես, երբեք չպտի սպասես քո բարության առաջ պատասխան կստանաս, թե չես ստա։ Եթե այդ հարցը տալիս է, ուրեմն նշանակում ինքը մտածում է։ Ինքը մտածում է, որտեղ բարություն եմ արել, ինչ արել, ինչ արել, հաց ա տվել, իրա շորն ա տվել, փողը ոգնել ա, բայց վերջինը չի արել, ինք իրա վերջինը չի տվել։ Այո։ Մի խափիր, մի խափնվիր, մի խափիր արտաքին տպավորությամբ, որովհետև դա վայել չէ, ես ինչ լավն ա, հլը տեսեք, մի խափիր արտաքին տպավորությամբ, այն երևություն, մի խափվիր արտաքին տպավորությամբ, որովհետև դա վայել չէ, պայծառատես աչք ու բարի սիրտ ունեցողին։ Եթե մարդը բարի ա, իրոք բարի ա այստեղից, ինքը միշտ լույսն ա տեսնում, ամեն ձևի մեջ մաս չի փնտրում, ինքը չպետք ա խափնվի ոչ մի բանի։ Հիմա ինչ կան ուզում ես, արի ինձ ասա, այնտեղ սև բաներ կա, բաժակիդ մեջ օձ եմ տենում, տեսնում, այնտեղ չգիտեմ, հայլու մեջ եսի ինչ ա երևում, ես չեմ կարողանում դրանք տեսնել, որտեղ ես լավատես եմ, դու գիտեք, ես միշտ եմ դա ասել, գիտեմ, որ վատը կա, այն որ Սատանա իմ համար հարց տվեց, ես չեմ ուզում այդ հարցին, ես չեմ ուզում տեսնեմ իրան, դա ես գիտեմ, որ կա, պտտվում անընդհատ, եկեղեցում գիտեք ինչքան շատ չարը նստած ա։ Այո։ Քահանան հիվանդանում անգնում ա, պատարագի ժամանակ կարող անգնի, վատանա, հիվանդանա, այդ ապաշխարության աղոթքը կարդում ա, սարկավակը վատանում ա, ես ինքս սականատես եմ եղել, մի եկեղեցում կար, էլ չէր կարողանում կարդալ Տեր Ողորմյան, չէր կարողանում, ասում, եկեք վերցեք կարդացեք, վատացավ, ու հետո ինձ առանձին ընդեղ կամանց ասում, ես չեմ հասկանում, ինչ այն մոտ տենց բաներ լինում, չարը կողքը շրջապատված է, ինձ եկեղեցում չարը շատ կա, որովհետև իրենք ճիշտ չեն, իրենք այդ ֆանատ են, անգրագետ են։ Երեք մի աղջիկ ինձ դիմում է, ասում է, ես մի եկեղեցում ասեց, ով է այդ քահանան, ասա, այն էլ է ֆանատ այդ քահանան, ասել է, գնա աղոթքներ կարդա, բայց անգիր արա, անդհատ կարդակ, անգիր արա, անգիր, ասում, սխալ է այդ քահանան, աղոթքը ոտանավոր չի, որ անգիր ասի, չէ որ ասում է, հոգուց մեջ դուրս եկածը պտի, մի բառ կարաս ասես, Տեր Ողորմյան, այս տեղովը տասես, արդեն երիկ ա։ Բայց ես անգիր տեքստ ասեմ առանց հասկանալու, մեկ էլ մոռանում եմ հետո, ինչ պիտի ասեմ,
Păi este votanavur, ci când nu ținem talincea. Vor moranam, ci carogana masă. Aramarir charic nu anas nevuțune, paiți voci charu anas tip martcanț, hasca țar sa? Saruane hoscherne. Mi-a tale masă. Aramarir charic nu anas nevuțune, paiți voci charu anas tip martcanț, hasca țar sa? Mai sunt că martul mi-a aramari, ha? Ar ca orice martul n-ar aramari, îl vor tu el ca aramari, vei să-i reviți, el charic ca aramari. Aiu. Mi încher mi kin harts numai că nu ce te avea cea neles. Întani ki hamar în biru, mă asuma, e simț în canem gânahatu. Et încher nasu. În cane mi-ți gânahatu muhargum, urem nășan acum im întrați în ele mi-ți gânahatelu. Nu-ți vor ci te avea cea neles. Deci nu e când și surp ta hamartic ca. Surp? Aiu, ce te avăceam? Ce le întâlnă în Irak, nu ce te avăceam? El te se canitare, arte nu te-a nasunanța, ce? Canitare, aprem, mi-a sunt ce te avăceam? Vă revede, vin Kiran când a hatum. Ai întâlnit marte vor Iran când a hateț, vin Kniren Hargeț, urem Iran trați în el pe ca ciște linie ce, u Iran încă ce te avăceam? Սխալպանը տավաճանություն է, որտեղ որ երեխանները ճիշտ չեն մեծանում, անթատ վեճերի մեջ կլինեն։ Տիկին Լուսյան, կա ուրիշ հարցը։ Ուրիշ հարցեր։ Եթե չկա, ես իմ վերջին հարցը տամ։ Ընտանիք համար ասել է, որ անրակաստա համարվում, հարկավորա ճիշտ վարի նավը, որ փոթորիկների լերներին ժարերին չկպնին դեղծովի մեջ, որտև դա ամուսիներից է գալիս հատկապես տղամարդուց, որ տղամարդկանց միշտ պաշտպանել եմ, դա իրենց թուլությունից է, որ պաշտպանում եմ, որտև կնոջ ձեռքն ամեն ինչ է, եթե Աստված ստեղծեց Ադամ Եվա ու Եվային ստեղծեց Ադամի կողոս կրից, նշանակում է միասնությունը, դա կատարյալն է, միասին, դրա համար բաժանություններ չի կարելի։ Չի կարելի բաժանություններ, կինը ամեն ինչ կարող անի, որպեսի տղամարդ այն ամենավատն էլ կարգին մարդ լինի, ու ամեն կին թող իր տղամարդու մեջ իրան մեծ տղայի տեղ դնի, որ իրան մեծ տղանը, տղամարդը պլաստիրին է, ոնց ուզենաս կարաս տենց անես, այդ ոնց է, որ կինը բան ասում է չի լսում, իրան ոչ տեղ է դնում, բայց որ գնում է սիրումոց, սիրույն բան ասում, դա լսում է, նույն կինը չի, նայք նույն կինը չի, նույն իր բարի մասնություններով, ինչով է տարբերվում։ Դե անհավատարիմ տղամարդի կազմում են, որ սիրուհին ավելի խարսր է։ Որպես տղամարդ ստաժավոր, ասեք խնդրեմ։ Նույն կինը չի, ոնց տղամարդը, որ ամուսնանում է, մոլուցք են ապրում, վայ, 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 հիմա պտի ամուսնանը, անտաշը տմբլով մի հսկայական հարսանիք են անում, երեխեք են անում, ու այս մարդը դավաճանում է իրա կնաչը։ Չի լսում, կին ինչ ասում է, չի լսում, բայց գնում է մի հատ ինչ-որ չի վաղ սիրույ է գտնում, ու այդ ինչ ասում է, լսում է այս մարդը, այդ ինչից է։ Դառնում է նրա շտրուկը։ Նույն կինը, որտեղ այն կինը գիտի, ոնց անեմ իրան պահեմ, որտև ընտեղ գնում է ինքնը հաստատվելու համար, ընտեղ էլ ենթարկվում է տղամարդ, դե եթե կարաս ենթարկվես, կնոջդ էլ ենթարկվես, բայց սխալ է ենթարկացնել, սխալ է տղամարդուն ենթարկացնել, չի կարելի ենթարկացնել։ Դե մի ընկեր ունեի, միշտ ասում էր, այն տղամարդը, ով իր կնոջից չի վախենում, նա խզիկ է։ Տղամարդը, որ գնում է մի կեղտոտ, մի բան սխալ, մի բան արած է լինում, ու տան ճանապարհին արդեն ինքը սուտ ու մոգոնած գալիս է, արդեն գիտի, որ այս բանը իմ կնոջս դուրս չի գալի, ես պետք է խափեմ, միանգամից դուրս է գալի, մենք երկու ուրեք, ին արդեն իմացավ, վերջ, իմացավ, հիասթափությունը գնաց, կոնֆլիկտները գնաց, որը որ երեխաների վրա ասնում է, ահա որ, ու այդ երեխեք այդ ընտանիքում ճիշտ չեն մեծանալ։ Լավ, ինչպես ասում են տղամարդկանց, էրոտիկ կյանքի գաղտնիքները չբացենք մինչև վերջ։ Մարդը պետք է լինի հասարակ, ինչքան հասարակ, այնքան պարս, ինչքան պարս, այնքան հասարակ, ու Չապլինելը տեղ մի խոսք ուներ, որ հասարակ լինելը հասարակ բան չի, ամեն մարդ չի կարա լինի հասարակ, ամեն մարդ չի կարա, որովհետև
շատ-շատ երը մեր հայացք ինչի այս ենց, բայց կտվում այդ մեր ամբարտավանությունն է։ Մի քանի որ արդեն երկար տարիներ իմ աշխատանքը կա, այս պրակտիկան, այս փորձությունը շատ բաներ ասում, ամեն անգամ մի միջադեպից մի բան հիշում եմ, մի մայրու աղջիկ կային մոտս, աղջիկը քանի տարի, 24 կլիներ, արդեն հարցրել էր ամուսնալուծվեր, ու ես նայում եմ գառազգուպը, տեսնում, ահա որ ամբարտավան այս աղջիկը, ահա որ, ամառը մեծամասնության մոլորակներ առուց համաստեղության էր, ինքը առուշ չէր, մարսները թոյրանց վրա չվերցնեն դա, այնտեղ մարսուներ առուցում, Մերկուրները ամբարտավան, ես այն որ կամ Գարդինյան, այդ կար, որի պատճառով ինքը պետք է բաժանվեր, քիթը չէր կտուցը ներքև չէր անում, հարցեմ տալ ինչի բաժանվեց, նարկաման էր, հարբեցող էր, խաղացող էր, հիմա ով բաժանվում ասում են նարկաման, խաղացող, հարբեցող, հիմա ով բաժանվում է այդ ասում, ու ինչա պարզվում, որ այս աղջիկը սիրում է մի ղեկավար մարդու, ամուսին իմացել է, բաժանվել է, ու այդ ցավից վիրավորանքից իրան տվել էր խմիչքը, այս տղան, դե նայեք, ուղիքը կարը լինի սիրուհի, իրա մաման դա չի ուզում ասի, բայց մեղքը կծում է տղայի վրա, պեսայի վրա։ Եվ վերջին հարցը, որ ուզում է ձեզ տալ, Նարա Ասլանն է, պարոն Ղուշյան, խնդրում եմ ձեր հաղորդման ժամանակը հասցնել 2-3 ժամի։ Եկ ձանձրանակը տենցվեր, դու տեղ ունեմ, տղա ունեմ, ճաշեփել ունեմ, ինչքան կարճ, ինչքան հետաքրքիր։ Այո, դե լավ, շնորհակալություն, որ եկաք, սիրելի բարեկամներ, այսօր մեր տաղավարում մենք կրկին հանդիպել էինք աստղաբան, հոգեբան Լուսիա Հակոբյանի հետ, նրա նման եկեք մենք էլ մնանք լավատես և հավատանք վաղվա օրվան, այսօր այսքանը, ցտեսություն։ Իտալական քենդի ընկերության հեղինակային Simplify ծրագրի շնորհիվ հնարավոր է հեռահարկարավորել քենդի կենցաղային տեխնիկայի մի ամբողջ հավաքածու։Իտալական քենդի ընկերության պաշտոնական գործընկեր Vega. Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest քարտն անվճար, զանգարելով 060 540 540։